Բարի լույս, բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Թող բարի լույսը բերի բոլորիս Աստծո օրհնությունն, Աստծո լույսը։ Աստված սեր է, բարություն է։ Եկեք առավոտն արթնանալուն պես փառք տանք Աստծուն, գոհանանք Աստծո տված բարիքներով։ Թող նոր տարին իր հետ բերի անհոգ օրեր, ամենուր սփռի հույս, հավատ, սեր։ Իմ լավ հարազատ դարձած հետևորդներ ջան ու ջան։ Տեսնում եք, ցույց եմ տալիս եղանակը, երկինքը այնքան մուգ կապույտ է, լազուրն է, այնքան գեղեցիկ տեսարան է, որ էլ ասելուց է, այստեղ էլ ձյունը լավ եկավ մեզ մոտ, նստել է, գեղեցիկ, օդը մաքուր, պարզ, գեղեցիկ տեսարան։ Դուրս եմ եկել, որպեսզի ձեզ ցույց տամ այս գեղեցիկ տեսարանը։ Ես ձեզ շատ սիրում եմ, սիրելիներս։ Առողջ մնացեք, ուրախ մնացեք, այստեղ էլ է կապույտ, կապույտ երկինքը։ Իսկ հիմա գնանք ներս։ Որդեակ իմ, ուշադիր եղիր իմ խոսքերին և ականջ դիր իմ ասածներին։ Թող նրանք չհեռանան քո աչքերի առջևից, դրանք քո սրտի մեջ պահիր, որովհետև նրանք կյանք են դրանք գտնողների համար և բժշկություն ամբողջ մարմնի համար։ Ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որովհետև նրանից է կյանքի աղբյուրը։ Քեզանից վանիր խաբող բերանը և նենգավոր շրթունքները հեռացրու քեզանից։ Ամեն։ Կարդացի Առակաց գրքից 4-րդ գլուխ, 20 խոսքից 24-րդ խոսքը։ Սիրելիներս, շնորհավոր բոլորիդ Ամանորը և Սուրբ Ծնունդը կրկին անգամ։ Եղեք առողջ, երջանիկ, ուրախ, օրհնված, սիրեք, սիրվեք և սեր ու բարություն տարածեք ձեր շուրջ բոլորը։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, իմ բարի, հոգատար, ջերմ բաժանորդներ ջան, համբուրում եմ բոլորիդ։ Սիրելիներս, սիրով հյուրերիս ընդունում եմ, գրկաբաց։ Հա, ոչինչ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ձեր նոր տարին շնորհավոր։ Տվել են իմ ձեռայի կնիկ։ Բարև ձեզ, բոլորի նոր տարին շնորհավոր։ Ձեր սիրելի Ալան է նկարում, սիրելիներս։ Գայանցնել են ինձ այսօր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր, շնորհավոր։ Ինչ անեմ, հասել է ինձ աղջի բերան մի բացի։ Հա, Նորո ջան։ Վայ, բարև Լիանս։ Շնորհավոր, տվել են ինձ։ Գնացեք ընդ։ Ոյ կներեք։ Լավ եմ, լավ եմ, լավ եմ, Ազիզ ջան։ Սիրելիներս, իմ քույրիկս ինձ հյուր է եկել, այսինքն հարազատ քույրիկս չի, արյունակից չի, բայց հարազատորեն ենք մոտեցել։ Ինքը գրող է, բանաստեղծ Շուշան Մակվեցյանը, իմ լավ բարեկամներ, հարազատներ, հետևորդներ ջան։ Այսօր հյուրընկալել է մեր օջախում և նվեր է բերել իր գրքերից ինձ։ Սիրով ընդունում եմ իր նվերը, սիրելիներս։ Տեսնում եք, Շուշան Մակվեցյան, Շուշանա Շահ արահետներով։ Սիրելիներս, ձեզ կրկին անգամ Շնորհավորում եմ ձեր ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Եղեք միշտ առողջ, օրհնված։ Կհանդիպենք, հյուրերը շատ են, սիրելիներս, աղմուկը շատ, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։ Սիրով ձեր տիկին Մարինեն։ Мама, նայ։ Հելնայ, ռուջկետ дрались։ Հուրքուր։ Հելնայ, ինչ այլը, они дрались ռուջիկով տղա։ Ստեղծում այս աշխարհի մեջ ամեն ամեն բան, աշխատող մարդու ձեռքն ամեն գործում, պտղատու ծառի ճյուղի է նման։ Նվիրում եմ Մարինին։ Հաջող։ Սրանց նվիրում եմ քեզ, թանկագին ընկերուհի, շնորհավորում եմ քո ամանորը, Սուրբ Ծնունդը, աշխարհին ցանկանում եմ խաղաղություն, անամպ երկինք և մի քիչ էլ առողջություն մեզ։ Ապրես։ Իմ թանկագին քույրիկս, տունդ էլ թող շնորհավոր լինի, իմ ոտնամուտը թող բարի լինի, ինչ արել եք, բարով ապրես, ապրես, բոլորս միասին առողջ լինենք, խաղաղություն և Աստծո օրհնությունները, լույսը բոլորիս ընտանիքներից անպակաս լինի։ Սիրելի հետևորդներ ջան, հյուրերին ճանապարհել ենք, մեր տան վիճակն եմ ցույց տալիս, մինչև մաքրելը, տեսեք, խառնաշփոթ։ Խառը վիճակ է, տեսնում եք, սիրելիներս, անդասավորված վիճակ է։ Հետո ցույց կտամ արդեն մաքրած, դասավորված պահը։ Այստեղ էլ հարսս ափսեները փոխում է, նորից կտրատում, դասավորում է ամեն ինչ, կանաչի, երշիկ, կշարենք սառը կածելնին, հետո առավոտյան պատրաստ կլինի։ Այստեղ է խառը վիճակ է մի խոսքով։ Ուզում եմ համ խառը ցույց տամ ձեզ, հետո արդեն դասավորված վիճակով ցույց տամ ձեզ։ Սա էլ արդեն մաքրած, դասավորված վիճակն է, սիրելիներս։ Այսպես։ Այս սենյակում շատ սառն է մնում ուտելիքը։ Սա էլ մեր միջանցքն է, սանհանգույցն է, նորից սանհանգույցը մաքրել է ամեն ինչ, բոլոր սենյակներով, բոլորը մաքրած, դասավորված։ Սա խոհանոցն է, նորից հավաքած, կոկիկ ափսեները պատրաստ դրել ենք, որ առավոտյան շարենք արդեն։ Չեք ասի, չէ՞, որ այսքան հյուր ունեցանք, բավականին շատ էին հյուրերը և տեսնում եք արդեն դասավորված, կոկիկ հավաքած։ Սիրելի հետևորդներ ջան, հյուրերը եկան, ուրախացանք, շատ լավ օր ունեցանք, գնացին հարսս, տեսեք, մաքրեց, դասավորեց, տեղավորեց, նորից առավոտվա համար սեղան պատրաստեց, ափսեների մեջ դասավորեց, ավելի ճիշտ, սեղանը մի թեթև այսպես մրգով, չարազով և կոնֆետով դրեց, մնացածը առավոտյան հյուրեր ունենք նորից, սեղանը նորից նույն ձևի կզարդարենք։ Այսօր այսքանը, արդեն գիշերվա 1-ն է գալիս, 12:40 րոպե է, լողանանք, պառկենք հանգստանալու, իմ լավ բարեկամներ, բարի գիշեր բոլորիդ, թող խաղաղությունը լինի, միշտ ուրախ լինենք, բարի խաղաղ գիշեր, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։